Բացվում է նոր մի օր, ընկերներիս բոլոր, ես ուղարկում եմ արևոտ իմ երգը նոր, որ միասին լսենք, հրաշքների սպասենք ու աշխարհին երգով իմ բարի օր ասենք։ Հանդիսավորությամբ բացվեց Արև տոների կազմակերպման կենտրոնը, որի ստեղծման գաղափարը Վիկա Գևորգյանինն է։ Անկեղծ ասած, Արև ծննդյան տոների կազմակերպման կենտրոնի բացման հիմնական պատճառը, այո, իմ զույգ հրաշքներն են։ Եվ իհարկե մեր մանուկները, եւ Արևի հիմնական նպատակն է ուրախացնելու եւ մեր սիրելի երեխաների օրը իսկապես տոն դարձնելու։ Կենտրոնի բացման հանդիսույթին հրավիրված են երեխաներ, ծնողներ, այստեղ են նաև սիրված մուլտհերոսները, որոնք անմոռանալի տոն կպարգևեն ցանկացած երեխայի։ Սպայդերմենը սարդեյա, էստեղ կծում ա, ինքը դառնում ա Սպայդերմեն։ Իմ ծնունդը մի ուստա է։ Ես կուզեմ, որ իմ ծնունդին Սպայդերմենը գա։ Արև կենտրոնում տոնական բարձր տրամադրություն է։ Իրենց սիրելի հերոսների հետ պարում և ուրախանում են փոքրիկները, ովքեր այսօր կենտրոնի հյուրերն են։ Արևի մատիկ, ուրախ ու երջանիկ, մեր հոգիների մեջ արև տանվեջ, արևի երկիր, շփտա մեզ ու երկիր, մանկության պես ջերմ ձեռքերով մեզ գրկիր։ Արև ծննդյան տոների կազմակերպման կենտրոնն առաջարկում է մի շարք ծառայություններ, որոնք անհրաժեշտ է տոներն անմոռանալի դարձնելու համար։ Մենք կազմակերպում ենք ծննդյան տոները, որի մեջ մտնում է ֆուրշետ, թե մանկական, թե հարսանեկան և նշանդրեքի, փուչիկների ձևավորում, մուլտհերոսների և ծաղրածուի տրամադրում, այսինքն մենք ամբողջական ծննդյան տոնակատարությունները, թե այլ տոնակատարությունները, այդ ամբողջը մեր գրասենյակը կազմակերպում է։ Հատկապես սիրված մուլտհերոսների ներկայությունը ծննդյան տոներին դարձել է ցանկալի, ասում են կենտրոնի բացմանը ներկա ծնողները։ Ալավերդիում նման կենտրոնի անհրաժեշտությունը մեծ էր։ Երեխայի ծննդյան տոները կամ այլ առիթները կազմակերպելու համար շատ հաճախ ալավերդցի ծնողները դիմում էին Վանաձորում կամ Երևանում գտնվող գրասենյակներ։ Շնորհավորում եմ բոլոր ալավերդցիներին այս գեղեցիկ մեր հրաշք արևի բացման կապակցությամբ։ Այսուհետ արևը իր ջերմությամբ կլցնի բոլորիս տները, կուրախացնի ու անմոռանալի կդարձնի, կարծում եմ, բոլորիս տոնը։ Ինքս կօգտվեմ միանշանակ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ հրաշք նախաձեռնության կապակցությամբ։ Շատ ուրախացանք, որ մեր Ալավերդի քաղաքում սենց տեղ չկար ու շատ կարևոր է, մեր փոքրիկներին պետք էր այս ամեն ինչը։ Ցանկանում ենք, որ ավելի մեծանա ուրախ կենտրոնը և բոլորիս տները արևը իր ջերմությունը բերի, երեխեքը ուրախանան։ Այսպիսին մեր տարածքում, մեր քաղաքում չունենք։ Եթե ինչ-որ բան անում, ստիպված Վանաձոր ես տանում փոքրիկին, ինձ թվում է, սա շատ լավ նախաձեռնություն է։ Բացումը շատ լավ էր, շատ լավ էր կազմակերպված, շատ գեղեցիկ էր, ես կասեի, ոնց որ նայում ենք, փոքրիկներին շատ դուր եկավ, նաև մեզ։ Ես կմաղթեմ, որ Արեգակը միշտ փայլի։ Իր անունին համապատասխան միշտ փայլի, ինքը չխամրի երբեք։ Արև տոների կազմակերպման կենտրոնը հաճախորդների համար պատրաստել է բազմաթիվ հաճելի անակնկալներ։ Լինելու են անակնկալներ, ես հիմա չեմ ուզում անկեղծ ասած փակագծերը բացեմ, հետագայում մեր քաղաքացիները ականատես կլինեն դրան։ Արև կենտրոնն ունի նաև մշակված ծրագիր, ըստ որի էլ ծաղրածուն մուլտհերոսների խաղերի օգնությամբ անցկացնում է միջոցառումը։ Մենք ունենք Մինյոն, ծաղրածու, ես, Hello Kitty, Ատամիկ ու Spider-Man։ Դրանք ինձ թվում է երեխաների ամենասիրելի հերոսներն են ու մենք բոլորին խոստանում ենք, որ իրանց ծնունդները կդարձնենք անմոռանալի ուղղակի։ Գրասենյակը գործելու է շաբաթվա բոլոր օրերին։ Այն գործում է Սայաթ Նովա 14 կոտորակ 18 հասցեում։ Արև կենտրոն կարելի է դիմել նաև 041 06 11 07 և 096 11 07 06 հեռախոսահամարներով։